Ես իհարկե կողմ եմ խաղաղությանը։ Ես իհարկե ցանկանում եմ, որ Հայաստանը իր բոլոր հարևանների հետ ունենա բարի դրացիական հարաբերություններ, բայց ես չեմ վստահում Նիկոլ Փաշինյանին։ Ես չեմ վստահում նրա խոսքերին։ Ես չեմ բացառում, որ սահմանադրության փոփոխումից հետո կպարզվի, որ Հայաստանը ինչ որ ահռելի մեծ զիջումներ է արել արդեն Ադրբեջանին։ Ես չեմ բացառում, որ Փաշինյանը մեզ բոլորիս հերթական անգամ կկանգնեցնի փաստի առջև և կասի՝ դա իմ մեղքը չէ, դա պահանջում էր խաղաղությունը և այլն, և այլն։ Դառը փորձը թույլ չի տա։